Ներ օրերնի մեզի համար մեկ է։ Դեմեմ։ Դեմեմ աղջիկ ջան։ Շատ վատ կարծիք ունեմ։ Դրանից մենք լավ բան չենք սպասում։ Դեմենք։ Որը դեսենք մի հատ տեղեկանտի պետ, մի հատ ցենք որևէ թեթև հարցով դիտանք ռայոնը։ Ես էլ դեմեմ այն առումով, որ մի քանի հոգի դե ասենք աշխատում են, աշխատատեղ էլ չկա ուրիշտեղ։ Գոնե մեր համաճյուղացիներն են, թող աշխատեն, աշխատանք ունենան։ Իսկ եթե խոշորացնում են, եթե մեր կարզիկը հաշվի առնեն, չեն խոշորացնում, ինձիկը թվա մեր խոսելն ավելնորդ է, ինչ որոշել ենք կկատարեն։ Դեմեմ, բայց ավաղ ստիպված ենք համոզվել, նոր դաժանում են, ու հետո մի բան, այս ստիպված լինելը նաև նվաստում է արդագաղթին։ Համարկների խոշորացումը մեզ ծերնտու չէ։ Դեմենք։ Եթե դարձվեցին կոլխոսով խոզներ, պետությունը մի 20-30 տարի հետ ընկավ, ինչը նույնը կրկնենք հիմա։ Խոշորացում եղավ, ով է մեջտերը, մենք հույսերս ում վրա դնենք։ Համայնքները իրանք իրանց ավելի լավ է կազմակերպում ամեն ինչը, քան ուրիշ տեղեր, դա ստեղ մեր գյուղը, գյուղապետի մոտ էս էր դիմեմ ամեն հարցով, այն ժամանակ պետք է իշնիս ուրիշ տեղ, որ քո հարցերը լուծես։ Մենք այդ փորձը տեսել ենք, վաղուց մեր մոտ միացրել են, մի քանի վաղ հետո իրար կերան ժողովուրդը բաժնվանք, ես է նույն վիճակը պետք է եղնի, սրանից շատ վատ հոտ է գալիս։ Մենք սա, ես գիտեմ, որ մեր գյուղը միաբերան բոլորս դեմ ենք այդ բանին։ Կարող է ժամանակար անախորժություն եղնի իրար մեջ, շատ հարցեր կա, ասենք չլուզող հարցեր են, ավել լավեր նույն իշխոր կար այդ ձևի մնա։ Խոշորացման համար դրական խոսակցություն ոչ խոշորացված համայնքների բնակիչներից եմ լսել, ոչ է մեր տնտեսագետներից։ Ըստայնմեն այն ու որ համաձայն է կամ նախատեսել է խոշորացնելու, հիմնավորում չկա, թե ինչ պտեղնի։ Ես դեռ ժամանակ եմ ասել, որ չի կարելի անհամատեղելին համատեղել միմյանց հետ, որովհետև այստեղ արդեն NBC հասկացողությունը լեռնային ու հարտավայրային գոտին է, Շիրակի մարզում, մեր գյուղը բարձր լեռնային է, այն միացող գյուղերից մեծ մասամբ հարտավայրային, մենք զբաղվում ենք միայն անասնապահությամբ։ Գյուղ առանց հետ ծերացել է, դրանից հետո գյուղը մարդ չի մնա, մնանք մենակ թոշակառուներ են։ Արդեն հույսերս կտրել ենք, որ ինչ որ լավ բան կարող է եղնի այդ ամեն ինչից։ Բարև ձեզ, հարգելի հեռուստատիտողներ, եթերում երկխոսության լսարան հաղորդաշարի հերթական թողարկումն է, որն իրականացվում է Գյումրու առաջընթաց քաղաքացիական հասարակության զարգացման կենտրոն հասարակական կազմակերպության նախաձեռնությամբ։ Նոյեմբերի 5-ին թիմ ընտրությունների արդյունքում Շիրակի մարզի 8 համայնքներ՝ Ախուրյան, Արևիկ, Կառնուտ, Կամո, Այգաբաց, Հովիտ, Բասեն, Ջրառատ միավորվելու են և ձևավորելու են Ախուրյան համայնքը, ձևավորվելու են նաև Մարմաշեն և Անի համայնքները։ Այսօր խոշորացման գործընթացի վերաբերյալ հիմնական խնդիրներով ու մտահոգություններով կկիսվեն տարածքային կառավարման և զարգացման նախարարության տեղական ինքնակառավարման վարչության պետ Աշոտ Գիլոյանը, Բիոսոֆիա բնապահպանական հասարակական կազմակերպության նախագահ Գևորգ Պետրոսյանը, Բասեն համայնքի ղեկավար Համլետ Պետրոսյանը։ Հրավիրված էր և ըստ էության ներկա էր գտնվելու նաև Այգաբաց համայնքի ղեկավար Սասուն Վանեցյանը, ինչպես տեսնում եք, բացակայում է։ Ինչևէ, համայնքների խոշորացման դեմեին հիմնականում բնակչության զգալի մաս է և նրանց մոտ մտավախություն կար, որ իրենց համայնքները անուշադրության կմատնվեն և ամբողջ սուղմիջոցները կուղորդվեն կենտրոն, կենտրոնացված համայնքին։ Եվ մտահոգություններից մեկն էլ նաև սեփականության հարցներ և հիմնականում բնակչությունը բողոքում էր, որ իրենց կարծիքը հաշվի չեն առնվել։ Ամեն դեպքում այս հարցերի շուրջ կկիսվի մեր Բասեն համայնքի համայնքապետը, բայց մինչ այդ, պարոն Գիլոյան, Շիրակի մարզում
Արդեն իրականացվել են համայնքների խոշորացման 4 ծրագիր, ստեղծվել է խոշոր համայնքների 4 փունջ՝ Աշոց, Կամասյա, Արփի, Սարապատ։ Համայնքների միավորումը ինչ որ բան փոխեց մարդկանց կյանքում, որ շարունակում ենք, ասենք, խոշորացնել Ախուրյան համայնքը, եւ առհասարակ ինչ տրամաբանությամբ է հաստատվել խոշորացվող համայնքների կազմը, կառուցվածքը։ Արդեն իսկ Շիրակում 4 ունենք 4 միավորված համայնքներ, դրանք 16 թվականին են ընտրությունները իրականացվել, եւ արդեն համարյա 1 տարի է, որ իրենք խոշորացված են, ձեր նշած Սարապատ, Աշոցք, որը նախկին Աշոցքի տարածաշրջանի, նախկին կարելի ասել Աշոցքի շրջանը կիսվեց 2 մասի, եւ Արփին Համասյան, որը նախկին Համասյայի շրջանը կիսվեց 2 մասի։ Ինքը այս ռեֆորմը վարչատարածքային բաժանումը, բաժանման ռեֆորմը ավելի երկարաժամկետ արդյունքների համար երկարաժամկետ ժամանակ է պետք, բայց բոլոր դեպքերում փաստը ցույց է տալիս, որ այս արդեն այս 1 տարվա ընթացքում այս 4 համայնքներում էլ արդեն տեսանելի փոփոխություններ կան, եւ կարող եք նշել 1-2 օրինակ, որտեղ որ հասկանանք, որ տնտեսապես առաջընթաց է եղել կամ կառավարման արդյունավետ կառավարում է եղել։ Այո, տեսանելի են, ու հատկապես ես օրինակ ձեր հարևան Սարապատ համայնքը կուզեի նշել, որը նախկին 15 Աշոցքի 15 համայնքներ նախկին միավորվեցին ու իրեն ցանկությամբ միավորվեցին, երբ որ մենք էս քննարկում էինք փորձագիտական ու ոնց որ ասած հանրույթը, այն տեսանկյունն ուներ նաև նախարարությունը, որ Աշոցքը եւ Համասյան նախկին շրջանով միավորվեն, որտեղ հաշվի առնելով իրենց բնակության թիվ փոքր եւ թույլ համայնքներ լինելով հանդերձ, բայց քանի որ առաջարկությունը եղավ իրենցից եւ այս 15 համայնքը իրենք ցանկացան իրար հետ միավորվել, ու մենք համարում ենք, որ շատ հաջողված օրինակ է, հատկապես Սարապատի օրինակը, երբ որ միավորվել են այս բոլոր ընկերները եւ նախկին համայնքի ղեկավարները հիմնականում դարձել են վարչական ղեկավարներ, ու երբ որ գնաք դուք իրենց հետ զրուցեք, ինքներդ կհամոզվեք, դուք որ ասում եք տեսանելի, իշքա տեսանելի գրեթե բոլոր միջբնակավայրային ճանապարհները, որ 1 տարի առաջ գրեթե անանցանելի էր, նույնիսկ ամենագնաց մեքենայով մտածելով է իր անցնում, հիմա բոլոր ճանապարհները մի մասը իհարկե պետության միջոցներով, իսկ մեծ մասը համայքը իր միջոցներով, հիմա կասեմ ինչպես, իրենց զուտ հոգեբանական առումով միավորվելով ու գաղափար դնելով իրենց ճանապարհները բարեկարգել են, գրունտային ճանապարհներ են կառուցել, եւ հիմա բոլոր բնակիչները այդ ճանապարհներով գնում են։ Ես 2 օր առաջ Երանուհին մի հոդված էր գրել, հատկապես Արփի այս թևի մասին, որ բանը մի ընկերել, ցավում եմ աննը չեմ հիշում, հասարակական կազմակերպությունից էր, ասում է ինչ են արել, որ մեր կողմ փոսալցում են արել, լավ բանը չտեսնելու նորից բանանել, փախարակել, կարծում եմ լավ չի, գնանք տեսնենք այդ ճանապարհները, դա փոսալցում է, թե դա գրունտային բարեկարգ որակյալ ճանապարհ է, նույնիսկ Գերմանիայում ու Ֆրանսիայում եթե գնաք, գյուղամիջյան շատ ճանապարհներ գրունտային ճանապարհ են։ Պարոն Կելոյան, դա պետական միջոցների հաշվին է, թե միջազգային դոնորների կամ համայնքային բյուջեի հաշվին։ Ասա, այնտեղ տարբեր։ Եվ այսուհետ լինելու է պետական միջոցների աջակցություն խոշորացվող համայնքներին, ոչ միայն այդտեղ։ Իհարկե լինելու է, նախ ասեմ, որ խոշորացումը ենթադրում է ավելի ներդրումներ, ավելի մեծ հոսք։ Ինչի այդպես, որովհետև նույն թե միջազգային կառույցները, թե պետությունը գտնում է, որ պետք է աջակցի այն համայնքին, որը ավելի կարող է, որը կարող է պահպանել, տանել գյուղում մանկապարտեզ կառուցել, երբ որ այդ բնակավայրը, գյուղը, համայնքը չի կարողանում այդ մանկապարտեզը շահագործել, պահպանել, դա սխալ է։ Փաստերը ցույց տվեց, որ ունենք բազմաթիվ ներդրումներ, ունենք բազմաթիվ համայնքներում, ու այդ մանկապարտեզները քանդվում են, չեն աշխատում, որովհետև այդ համայնքի հետ հնարավորություն չունի։ Ճանապարհը կառուցում ենք, ճանապարհը այդ համայնքները չեն կարողանում պահպանել։ Վերադառնանք Ախուրյան համայնքին։ Պարոն Պետրոսյան, մինչ այդ ինչպես կգնահատեք խոշորացման գործընթացը, եւ առհասարակ ինչ մարտահրավերներ կան Ախուրյան համայնքին համար։ Ուրեմն նախ շնորհակալություն հրավերի համար։ Ուրեմն խնդիրը ինչու՞ն է, ինչպես եմ տեսնում այստեղ, ինչու՞ն եմ տեսնում պրոբլեմը։ Առաջին հերթին համայնք հասկացությունը մեր մոտ սկզբունքորեն փոխվում է։ Համայնքը, եթե մենք նայենք նույնիսկ ակադեմիական տարբեր հրադարագություններում, դա կոնկրետ կամ քաղաքի կամ գյուղի որոշակի հատ տարածքի
բնակիչների համընդհանուր ամբողջության իրավական ձևակերպումն է ընդամենը։ Հիմա մենք վերցնում ենք ազգային ժողովի մի որոշմամբ, այսօր որոշում ենք, որ համայնքը այլևս բազմաբնակավայր, այսինքն տարբեր բնակավայրերի մինչև այդ ընդհանրենք թե Կառուտ համայնքը համայնք էր, այսօր դարավ արդեն բնակավայր, պարզապես ազգային ժողովի որոշմամբ։ Ու բազմաբնակավայր մի ընդհանուր ամբողջություն է, եւ դա մենք կոչում ենք համայնք, որի մեջ կարող են լինել 8, 10, 15, 20, չգիտեմ, քանի բնակավայրեր։ Բայց մենք ըստ էության համայնքին զերգում ենք համայնք կոչվելու, համայնք լինելու, ինչպես ենք մենք որոշում այդ մարդկանց տեղ, իրանք համայնք էին թե բնակավայր էին։ Այսինքն վաղը կարող է ենթադրենք ազգային ժողով որոշում կայացնել, որ ընտանիքը դա մի քանի, հա, ասենք ամուսինների, մի քանի կանանց ամբողջություն է եւ վերջ։ Այսինքն մենք այլևս պիտի չասենք, թե պարոն ազգային ժողով, ես համայնք էի, համայնքը ինչի՞ է դուք որոշում, որ ես այսօր բնակավայր եմ դառնում։ Ինչպես որոշեցիք, էլի, պես ձեր հանճարեղ մտքի փայլադակման արդյունքում որոշիք, որ ես բնակավայր եմ, համայնք չեմ, կամ կարող է վաղը որոշեն, որ մենք այլևս մարդ չենք, մարտանաման կավի ենք։ Ազգային ժողովը որոշի, մենք է խելոք պիտի լսեն։ Ուրեմն այդ առաջի կարևոր հարցը, որ համայնք հասկացությունը ոչնչացվում է։ Իսկ համայնքը դա ըստ էության իմ կարծիքով պետության, ինչպես եւ ընտանիքը, պետության են բջիջն է, այն կարևոր գործուն օղակն է, որը եթե մենք այլևս չենք ունենում, մենք ոչնչացնում ենք, կարելի է ասել, տեղական ինքնակառավարման համակարգը, որպես այդպիսին համայնքային համակարգ այլևս Հայաստանում չի լինելու։ Սա ստեղծվում է մի այլ համակարգ, որի մասին մի քիչ ավելի ուշ կասեմ։ Իսկ եթե փոքր համայնքները չեն կարողանում գոյատևել, այն որ այսօր տեղական ինքնակառավարումը նախկին կառավարման համակարգով շատ վատն էր, այդ մասին չենք խոսում, այդ մասին միանշանակ։ Այն որ անհրաժեշտություն կար բարեփոխումներ անել կառավարման մեջ, այդ էլ միանշանակ, անկախ ամեն ինչից պետք է կառավարումը բարելավել, բայց մենք ստեղ անում ենք լրիվ այլ բան։ Դրամաբանորեն մենք փոխում ենք լրիվ մի կարևոր համակարգ, որը կոչվում է համայնքային սեպականություն։ Հիմա տեսեք ինչ է լինում։ Խոշորացվող համայնքների տարածներում համայնքները ամբողջապես միացվում է ողջ համայնքային սեպականությունները իրենց։ Եվ ստացվում է, որ այսօր այդպես մի համայնքի բնակիչը, նախկինում մենք հնարավորություն ունենք մեր համայնքի տարածքում կատարվող ցանկացած գործնեության վրա ուժեղ ազդեցություն ունենալ եւ թույլատրել կամ չթույլատրել, թե Շիրակի մարզում դկան էլ արդիական չէ, բայց օրինակ մյուս մարզերում շատ չնաճիրակում նույնպես արդիական է։ Հիմա կասեմ ինչպես։ Եթե մի օրինակ համայնքում այսօր ուզենան հանք շահագործել եւ այդ համայնքի բնակիչները դեմ լինեն, ըստ օրենքի այլևս հնարավոր չէ որևէ բան անել։ Խոշորացված համայնքի դեպքում, քանի որ մյուս բնակավայրերը հեռու են, քանի որ մյուս բնակավայրերը իրենք իրենց մաշկի վրա չեն կրելու այդ ազդեցությունը բացասական, իրենք շատ հանգիստ ավականո անդամները կարող են ասել, որ մենք այո, կողմ ենք։ Բացի այդ, եթե մենք խոշորացնում ենք համայնքները, շուտով այդ համայնքներում նույնպես կկիրառվի, հա, համամասնական ընդրակարգ, այսինքն կուսակցական ընդրակարգ, եւ հասարակ ժողովուրդը ընդհանրապես կզերգվի ընդրալու ընդրական իրավունքից, իր ընդրվելու իրավունքից կզերգվի։ Այսինքն, եթե դու կուսակցական չես, այլևս չունես ընդրվելու իրավունք։ Հասկանում եք, մենք այս համամասնական ընդրակարգով խախտում ենք մարդու կարևորագույն մի իրավունք։ Եվ ընդհանրապես կարծում եմ, որ մեր համանդրությունում շատ բաներ հակա իրավական է։ Օրինակ նույն սեպականության պատկանելիությունը շատ անշանեմ, ես դրանց նորից կանդրադառնամ։ Բայց խնդիրն այն է, որ մենք այսօր համայնքներում չենք խոսում այդ մասին, որ համայնքի սեպականությունը խոշորացվում է, որի կառավարման մեջ հետո լուրջ խնդիրներ են ունենալու եւ այլևս փոքր համայնքների ցայնը ազդեցիկ չի լինելու եւ ամենք այլևս չի կարող պաշտպանել իր ունեցվածքը այլ ազդեցություններից։ Խոշորացման գործընթացում դուք միակ կարևոր, հա, մտահոգող կետը նշեցիք, սեփականության իրավունքը խախտվում է այս դեպքում։ Բազմաթիվ կերպով մենք ուսումնասիրել ենք խոշորացված համայնքների մնացած փորձերը, տեսել ենք, որ առաքին թերություններ կան, չկան էլ ասեմ, որ իդեալական ու ավելի պարզ հասանելի օրենք է մշակվել մեր հասարակ բնակության համար, ես գնում եմ, դա այդպես չէ։ Կարելի է շատ ժամանակ ասեմ, որ ձեր հաղորդումն էլ արդեն իսկ ուշացած է, որովհետև կարելի է շատ շուտ կազմակերպել, որպեսզի մենք կարողանանք համակող համայնքով մասնակից դառնանք մեր խոշորացմանը։
Ես կողմ եմ համայնքի խոշորացման կառավարման տարբերակին։ Այսինքն դուք քննարկումներին չեք հրավիրվել, առաջարկություններ չեք տալիս։ Ես համայնքի ղեկավար եմ, հրավիրվել եմ։ Ես ամբողջ համայնքի կարծիքն եմ բնակցության համար, բայց հաշվի առնվել։ Այո, բնակցությունը պարտադիր հաշվի էր առնվել։ Ճիշտ է, կարող ասեն մի կերպ տարական մեկնաբանությունները չհիմնավորվող առաջարկներին կադարում, որտեղ անտունելի չէ, մի կողմից ճիշտ է, մի կողմից սխալ, բայց որոշ դեպքերում հենց ես կարող եմ ասել, որ մեկ է, ավագանի ընդրվելուց մենք շատ այս տարբերակով շատ թույլ ենք, որովհետև չկա կոնկրետ համայնք ներկայացնել, եթե այդ համայնքում շահագրգռված չլինեն մեկ համայնք ավագանի առաջադրվելու, չենք կարող մեր խնդիրը բարձրացնել խոշորացված համայնքում, որովհետև ներկայացուցիչը ոչինչ է իր ուժով, էլի, կարող է ներկայացնել, խնդիրը ներկայացնել, բայց քննարկելու չի կարող ոչ մի, այ ավագանին եթե ընդդեմս խոշոր համայնքներից կամ ես համայնքներից կու համայնքի խնդիրով պետք է ներկայացնի, ներկայացուցիչը, ներկայացուցիչը ներկայացրած խնդիրները կարող է չլինեն այդ օրվա առաջնային խնդիրը, համայնքի խնդիրը դու կներկայացնես, բայց կարող է ավագանին չընդունի, երկրորդական համար է տեղարկային խնդիրը, որը ես շատ հավանական եմ համարում, նման տարբերակներ հաստատ լինելու։ Իսկ ինչ կմնա խոշորացման, սեպականության այդ խոշորացման տարբերակին շատ են, օրինակ մենք համայնքի կոնկրետ ես ասեմ խնդիրը, մեր համայնքը իրեն խմելու ջուրը ինքն է մատակարարում, ինքն է սպասարկում, ունենք բանվորներ, վերջերս մենք արդեն քլորացման խնդիրներն ամբողջությամբ լուծեցինք, մասամբ փոխարինել ենք ասբեստյան խողովակը, որ 60 տարի գործում էր համայնքի սնուցում, խմելու ջուր էր տալիս մեզ, համայնքի միջոցների հաշվի, համայնքի միջոցների հաշվից եւ կարմիր խաչի օժանդակության ծրագրերի հաշվից մաս-մաս մենք տարեստարի փոխել ենք, վերազինել ենք, փոխարինել ենք, որովհետեւ մեր կյանքը ավելի առողջ դարձնենք։ Այս դեպքում մենք արդեն իսկ սկսում ենք կառավարման նոր մեթոդ, մենք ինքներս կառավարենք ավելի ժամանակակից մեթոդներ, իսկ այս դեպքում ցանկացած համայնքի ղեկավար, ես ճիշտ եմ համարում, որովհետև դա այդպես է լինելու, խոշորացված համայնքի ղեկավարը գալով դա մասնագիտական ծառայություն է, ուզե թե չուզե հանձնելու է, չի մտածել, եթե տվյալ համայնքի չէին կնդրված կամ ուրիշ ձև է մտածում, այդ խնդիրները բազմաթիվ են լինում, ինքը պարտադիր վերաբերմունք չի լինի, ես կարևոր հենց դա եմ համարում, կարող է սա դացավություն համայնքապետը նույն մտահոգությունը կունենանք նույն խոշորացման վերաբերյալ, ես այս պահին չեմ ուզել այդ ուղղությամբ խոսել, որովհետև դրա համար ժամանակը կգա, ես իմ խնդիրներն ու համայնքների խնդիրները բարձրացնելու ես կասեմ իմ մտադրությունն ու կադարելու կաշխատը, բայց այս դեպքում ես մտավախություն գտնում եմ, որ այդ սեփականությունը կմիացվի առանց բնակիչներին հարցնելու, հետո հողերի մասով կա, ինչու՞ չէ, պարոն Պետրոսյանի ասած այդ հանքերի շահագործման մենք ունենք ավազի հանքեր, վաղը դա հաստատ կիրառվելու է փողոցներում հագասարեցման, սառույցի ծները մաքրելուց հետո պարտադիր շաղ են տալու ճանապարհին, միշտ շահագործվելու է, իսկ այդ շահագործման ժամանակ մեր համայնքի բնակությանը պարտադիր անհանգստ միջոցները, ճանապարհների քանդման խնդիրը առաջացնել, այդ ժամանակ մեր ձենով պետք է հաշվի առնել, հանրաքվեն կասկածնել, եկեք բասենի ամբողջ բնակությունը դեմ քվարկենք, 8000 հոգինը կողմ են, ինչ պետք է անենք, կապացուցեն որ հավելյալ միջոցներ է բերում համայնքին, դեմ կարող ենք լինել, օրենքով ճիշտ մեկնաբանություններ կարող են, ճիշտ որոշումներ կան, բայց վերցնելով ուղղակի մեր վրա ազդեցությունները լինելու են արդեն անվերադառնալի, սա է խնդիրը։ Հասկանալ է, պարոն Կիլոյան, տեսանք, որ մտահոգություն կար ավագանու կազմի ձևավորման հարցի շուրջ, որ խոշոր համայնքից ավագանու անդամի ընտրությունը արդյունավետ չի լինի և ավագանիների թվի նաև անհավասար պաշտպան խնդիր կա։ Շատ լավ, բայց պետք է թույլ տաք ինձ մինչև ավագանուն ասելը մեր գործընկեր Պետրոսյանների բարձրացած հարցերին մեկ հպումով ասնենք, որ պարոն Պետրոսյան Գևորգը նշում է բազմամտակավայր համայնք, համայնքի այսպես ասած իդենտիֆիկացիան ակորչում ազգային ժողովի որոշումը օրենքով եւ այլն, մենք ասեմ, որ դեռ մինչեւ 96 թվականը, մինչեւ խոշորացման, այսինքն 96 թվականի վարչատարածքային բաժանմասն օրենքով, Գևորգ ջան, ունենք մեր երկրում 61 բազմամտակավայր համայնք, արդեն իսկ ունենք համայնք, որի մեջ մի քանի բնակավայր, ու նույնիսկ հիմա դու կարող ես ասել, որ դրանք փոքրիկ բնակություն չունեցողներ էին, ես օրինակներ ունեմ, որ բնակություն ունեցողներն են լավել, օրինակ Գագարինը, Սևանի թաղամասը, Սանահինը, Ալավերդի թաղամասը եւ այլն, ունենք
բոլոր մարզերում ունեինք այդպիսի համայնքներ, որոնք բազմաբնակավայր են։ Հիմա խոշորացված, միավորված համայնքը էլի բազմաբնակավայր համայնք է։ Ձեր ասածը, որ համայնքային իդենտիֆիկացիան, չգիտեմ, արժեքային համակարգը, բնակիչների հանրույթը, դա բնակավայրին է վերաբերում և որևէ ձևով բնակավայրի շահերին դա չի կպչելու, այսպես ասած, փողոցի անվանումը, բնակավայրի անունը, պատմությունը, արժեքային, այդ ամեն ինչը նույն ձևով մնալու է։ Ինչ վերաբերվում է, որ բանը խոշորացված համայնքը ձեր ասած մետակամ ինչ-որ հանքային բանի վերաբերյալ որոշմակայացնելու, այդ ժամանակ այդ լսումները վերաբերում է բնակավայրին, բնակավայրի լսումներով ալնելու, ոչ թե խոշորացված համայնքի, բնակավայրի… Ո՞վ է հաստատելու ՇՄԱԿ նախագիծը։ Ո՞վ է հաստատելու ՇՄԱԿ նախագիծը։ Համայնքն հաստատելու, բայց բնակավայրին է վերաբերվում։ Եթե բասենում որոշենք, որ ոսկու հանք պետք է շահագործենք, բասենի բնակիչները պետք է այդ հարցը բարձրացնեն։ Բայց մինչ այդ միավորման շուրջ որևէ ձևով հաշվի չի առնվել, չէ՞, բասեն համայնքի բնակչության կարծիքը, այս դեպքում էլ նրա ձայները չեն հաշիանա, երբ որ միավորվել։ Հաշվի առնվել է, նախ այդպես հայտարարություն դուք էլ սկզբից որ ասացիք, որ բնակիչների մեծ մասը դեմ են եղել խոշորացմանը, բայց մեր երկիրը գնացել է, բնակիչների մեծ մասը չեն եղել դեմ։ Նախ առաջին 3 պիլոտները, որ արվել է Դիլիջան, Թումանյան, Տաթև համայնքներում, որտեղ նախկին 22 համայնքները միավորվեցին, դառնան 3 համայնք, այնտեղ եղել է նաև հանրակրվեր, որտեղ նախկին ժամանակության պահանջները և հանրակրվեի արդյունքները միանշանակ թվերը այլ են ցույց տալի։ Դե հիմա համանադրությունից հանվեցին հանրակրվեր։ Հանրակրվեն հանվեց, ուզում եմ ասեմ, նույնիսկ հանրակրվեի արդյունքները մեծամասնությունը կողմ է եղել։ Բայց այս համայնքներում դեմ են։ Ես համայնքներում ես անձամբ ինքս գնացել եմ, պարոն Պետրոսյանը կհաստատի, գնացել եմ իրենց գյուղ բնակիչների հետ խոսելու։ Իրենց գյուղում բնակիչները եկել էին, ես հաշվեցի, եթե մի չեմ սխալվում, 27 հոգի։ Բասենի բնակչությունը 1700 հոգի։ Այդ բնակիչները, այո, 27 հոգուց կարելի ասել 25-ը դեմ էին արտահայտում խոշորացմանը, ոնց որ մեր համայնքի ղեկավարը, որ մեր սեփականությունը, մեր հողը, մեր ջուրը եւ այլն եւ այլն։ Արդյոք այդ 27 հոգին ամբողջ գյուղի կարծիքն է, որ մենք ասում ենք ամբողջ բնակիչները դեմ են։ Ես այդպես չեմ մտածում։ Եթե դուք հանդիպում եք ունեցել 27 հոգուց 25-ը դեմ է, բնականաբար արդեն զգալի մաս։ Չէ, դա բոլորին ամբողջ գյուղի չէ։ Ես մտածում եմ, որ եկել են այնտեղ մարդիկ, որոնք դեմ կարծիք ունեն։ Ինչ վերաբերում է ջրագծին, ջրագիծը ես օրինակներ բերեմ, ես հավական հարցը ես կպատասխանեմ։ Նույն Դիլիջանի օրինակն եմ ուզում բերեմ, Հաղարցին եւ Թեղուտ գյուղերը։ Հաղարցինը, ասեմ ձեզ, Դիլիջանի մեջ մտնող նախկին համայնքներից, բնակավայրից ամենախոշորներից է, բոլորը գիտեք, տեղակեք մոտ 5000 բնակչություն, 4500։ Այսօր Հաղարցինի ու Թեղուտի ջրերի հարցը նույն ձևի է, բայց հիմա երկու բնակավայրերի բնակիչները ինձ մի մասը դիմում ասում է, որ մտնենք այդ համակարգի մեջ, որ ավելի որակյալ ջուր ստանանք, պատրաստ ենք վճարելու, մի մասը էլի դեմը։ Դրա համար այդ Հաղարցինի ու Թեղուտի հարցը մնացել է, երբ որ մեր Համլետը, որ ասում է, խոշոր համայնքը կորոշի նպատակահարմարություն, Դիլիջանը շատ խոշոր է, 20000 բնակչություն ունի, Հաղարցին ու Թեղուտը փոքր են, չէ՞։ Բայց Դիլիջան համայնքը ավականին նման որոշում չի կարողանալ, որովհետև չի հնարավոր, չի ժողովուրդ, բնակավայրի բնակիչը, եթե նույնիսկ այս պարագայում կիսվել են, էլի այդ որոշումը այս պահին կանգնած է, Ես ասել եմ իրենց, երբ որ բոլորը կոնսոլիդացվեք, որոշեք, թողնում ենք նույնը, թե մեր համար այդ նշանակություն չունի։ Ինչ վերաբերում է ավականին, Դիլիջանի օրինակը ցայտուն լավ օրինակ է։ Դիլիջանում խոշոր քաղաքա եւ 6 գյուղական բնակավայրեր, ամենախոշորը Հաղարցիններ։ Հաղարցինի պարագայում, երբ որ իրենցից կարող են ընտրվել ավելի շատ ավականի, մի հատ ավականի ընտրվեց Հաղարցին բնակավայրից։ Նախ ավականու ընտրական համակարգը ինչպես է լինելու, մեծամասնական ու բոլոր բնակավայրերից տեխնացու են դնելու մեծամասնական կարգով ասեն։ Կախված նրանց, թե այդ անցողիկ ձայնի ինչքան կլինի, այդ մարդիկ կարող են ասել բոլոր բնակավայրից կամ ընդհանրապես երկու բնակավայրից, որպեսզի հիմա ես, օրինակ, եթե մեր հեռուստադիտողները այս համայնքների բնակիչներն են, ես իրանց խորհուրդ կտամ, որ այդ բնակավայրերում իրանք համախմբեն ու անցողիկ ձայնը իրանց մոտարապես իմանալով, բոլորն էլ գիտեն ինչքան կարող է, ասենք Ախուրյան համայնքի պարագայում ավականու բանը անցողիկ լինի, եթե դեռ 300 ձայնա կամ 350 ձայնա, պետք է իրանք կողնորոշվեն ու այդքան տեխնացու դնեն։ Այս վերջերս
ձեր գյումրեցի Վարդևան Գրիգորյանը, որը տարածքային եւ տեղական այդ հանձնաժողովի նախագահն է, ազգային ժողովի, գնացել ենք իրամոտել այդ հարցադրումները կար, որովհետեւ ինքը բարգավաճ կուսակցությունից է ու կուսակցության թեզը խոշորացման, այսպես ասած, իրանք էլ քննադատում էին, գնացել ենք Դիլիջան համայնք ու բնակավայրերով անցել ենք, խոսել ենք այդ ավականներ, այդ նույն հարցը ինքն է տվել, այդ ավականները ասացին պարոն Գրիգորյան, կարող ենք մենք վայրենի ենք, ինչ ենք, որ մտածենք, որ հաղարցինից ավականի չկա կամ աղավնավանքի չկա, աղավնավանքի ջուրը կդրենք կամ ճանապարհը չկառուցենք, նման հարց չկա ավականին, անկախնանից որտեղից ընտրվելու, անկախնանից որտեղից ան ավականին, այդ ամբողջ համայնքի ավականին է, ամբողջ համայնքի շահերն է պաշտպանելու, բոլոր բնակավայրերի շահերն է պաշտպանելու։ Հասկանալի, պարոն Պետրոսյան, առհասարակ դուք դեմ եք խոշորացման գործընթացին, թե գտնում եք, որ կառավարությունը շտապողականություն է ցույց տվել եւ մինչեւ չտեսնենք նախկին հապնջերում էական արդյունավետ ինչ քայլեր են կառավարման ոլորտում ինչ քայլեր են արվել, որ դրանից հետո մյուս համայնքներն էլ շարունակեն այդ խոշորացման գործընթացը։ Ես ձեր հարցին ի պատասխան կարտամ համանդրության 190-րդ հոդվածը համայնքների միավորումը եւ բաժանումը։ Հանրային շահերից ելնելով, ոչ թե կառավարման, համայնքները կարող են օրենքով միավորվել կամ բաժանվել։ Ազգային ժողովը համապատասխան օրենք ընդունելիս պարտավոր է լսել այդ համայնքների կարծիքը։ Ինչը այս դեպքում չի եղել։ Այսինքն, ես հստակ գտնում եմ, որ ներկա գործընթացը միանշանագորեն հակասում է սահմանադրության 190-րդ հոդվածին։ Եթե չասեմ, որ պարոն Կիլոյանի ներկայացրած հարցերում, հա, օրինակ Գագարին համայնք, Գագարինը բանավան է եղել եւ ընդհանրապես համայնքին բնորոշ ոչ մի առանձնահատկություն չի ունենա։ Բանվորական ավան է եղել, որը ըստ էության ոչ մի ցանայինը այնքան է կբաց բանին, հա, Դիլիջանին, ինչքան որ ասենք թե 15 կվարտալը Երևանին։ Այսինքն, ուզում եմ ասել, այնքան դրանք շատ տնտեսական առումով մոդիկ էին, այսինքն իմ կարծիքով պետք է խոշորացումը մոդավորապես այսպես արվեր։ Պետք է կառավարությունը դիմեր համայնքներին, ասեր հարգելի համայնքներ, մենք գտնում ենք, որ կառավարման գործընթացը բավականին վատ է դիմերում, եւ դուք ինքներդ գնացեք որոշեք, թե ովքեր են ուզում իրար հետ միավորվել։ Մեր մոտ ներգայումս խոշորացման, այսինքն միավորման, պես ասեմ, հա, խոշորացում բառը շատ արհեստական բառ է, որովհետեւ պետք է ճիշտը միավորումն է։ Միավորման գործընթացը սկսվել է վերևից, առանց հաշվի առնելու համայնքների կարծիքները, ես կարող եմ դա վստահորեն ասել, որովհետև եթե համայնքների կարծիքները հաշվի առնելու որևէ մեխանիզմ կիրառված չէ, բացի համայնքի ղեկավարին կանչելու ու ասելու, որ ձեր համայնքը խոշորացվելու է, համայնքներում չի եղել, եթե մենք հանում ենք հանրաքվեն որպես երևույթ, ինչպես ենք իմանալու, թե այդ համայնքը կողմետ է չէ։ Այսինքն, մենք այդտեղ ճիշտ չենք հասարակության մասնակցությունը մեկնաբանում։ Ճիշտ մեկնաբանելը հետևյալն է, որ մենք ստեղծում ենք մեխանիզմ, որով հստակ տեսնում ենք, որ հանրությունը կամ կողմ է կամ թեմ է դրա։ Կամ երբ որ արդեն որոշվեց, որ այս 10-15 համայնքը պետք է լինեին իրար հետ միավորվող, արդյոք դրանից հետո համայնքների ժողովրդին հարցվեց, որովհետև նույնիսկ ծագումնաբանական առումով, ասենք Հայաստանում այսօր իրար կողքի քյուղեր կան, օրինակ մեծ մանտաշն ու փոքր մանտաշը, որոնք նույնիսկ արևմտյան Հայաստանի շատ տարբեր հատվածներից են եկել ու իրար մեջ շատ լուրջ, չասեմ էթնիկ, բայց բան, հա, ազգային, հա, նաև խնդիրներ ունեն շատ լուրջ։ Այսօր նրանք նույն համայնքի մեջ են միավորվում, ասելով, որ այդ խնդիրները կլուծենք, դրանք ժամանակի խնդիրներ են, դրանք վերածվեն, դրանք կհարթվեն եւ այլն։ Ես կարծում եմ, որ սա պարզապես այսպես բռնակալական մոտեցում է, հա, մեր բանի, ոչ թե ժողովրդավարական։ Սա իմ կարծիքն է, եւ մյուս կարեւոր հատվածը, տեսեք, մենք շատ ենք ասում, թե համայնքները որպես այդպիսին խոշորացնում ենք, համայնքներում կառավարումը բարելավում է, միջհամայնքային ճանապարհներ են բարելավում, փոսալցումներ են լինում։ Ուրեմն տեսեք, քանի համայնքները միավորված չէին, այդ համայնքների միջհամայնքային ճանապարհները վերանորոգելու ու դրանք նորմալ ճանապարհներ դարձնելու պարտավորությունը պետության վրա էր։ Հիմա պետությունը իր ուսերից գցում է այդ բեռը համայնքների վրա,
Եվ եթե ուշադիր մենք նայենք նույնիսկ առանձին համայնքների բյուջեները, մեխանիկական առանձին համայնքների բյուջեները 15 համայնքի, օրինակ Աշոտսկի, Տարածքի կամ մյուսի, մեխանիկական գումարենք նախկինում ինչքան է եղել բյուջեները ու ներկա խոշորացված համայնքի բյուջեն, կտեսնենք, որ նույնիսկ մեխանիկական գումարման դեպքում ներկա խոշորացված համայնքի բյուջեն ավելի քիչ է, քան նախկին բյուջեները առանձին վերցված։ Այսինքն, եթե պես բացադրելու են, որ թայ կառավարման բարելավման շնորհիվ այդ բյուջեները ավելի մեծ են ստացվում, ավելի լավ են ստացվում, ավելի ճիշտ են ստացվում, ես դա չեմ ընդունում, որովհետև փաստացի պետությունը դնում է իր ֆունկցիաները համայնքի վրա, ասում են նախկինում մենք սաշկում էինք, տալիս էինք, համայնքը լավ չի կառավարում, չէ՞։ Հիմա տեսեք ինչ է ստացվում։ Պետությունը իր ֆունկցիան տվեց համայնքին, համայնքը որովհետև իր բյուջեից իր զարգացման վրա ծախսել, հիմա ստիպված է ճանապարհների վրա է ծախսում, ու լիքը ուրիշ տեղեր է ծախսում, ու մենք տեսեք ինչն է խնդիրը։ Մենք համայնքի զարգացման մասին չենք մտածում, մենք ընդամենը մտածում ենք համայնքների այսօրվա ձայնը քչացնելու, ես ասած, աղմուկը կտրելու մասին։ Եվ խնդիրը մյուս կողմն է, հիմա դուք գնացեք և հարցրեք իսկապես էլի են հեռավոր գյուղերի բնակիչներին, մտեք գյուղ, պարզապես անձամբ իրանց հետ խոսեք, ըստ էության ոչ ոք չի գիտակցում, թե այդ համայնքների խոշորացում կոչվածը ինչ է, կամ ինչ է փոխել իր կյանքում, կամ ինչ է փոխելու, կամ իր սեփականության ձևը, հանրության ունեցվածքը ինչպես է փոխվել։ Սա շատ, այսպես ասած, ինձ համար էլի շատ տհաճ երևույթ է, եւ ասեմ, որ էլի եմ ասում, սա արվում է պարզապես պես շատ խիստ հրամայական, վարչահրամայական ձևով, առանց հաշվի առնելով հասարակության կարծիքը, որովհետեւ մեխանիզմ չի ստեղծվել, որ հաշվի առնի։ Լսենք ըստ էության Համլետ Պետրոսյանին այդ մտահոգությունները կապված միավորման հետ, կապված ժողովրդի հաշմիչառնելու հանրային մասնակցության հետ։ Համեցեք։ Ես շատ անգամ ժամանակ ունեցա կամ բախտ ունեցա հանդիպելու այս խոշորացման թեմաներով եւ բանավիճելու պարոն Գիլյանի հետ նույնիսկ։ Հիմնական խնդիրը ես հասկացել եմ, որ խոշորացումը տանելու է համայնքների զարգացմանը, էլ ավելի զարգացման։ Մեր բարեկեցությունը դեր դրված համայնքների համաչափ զարգացում եւ արդյունավետ կառավարում։ Արդյունավետ կառավարում ու զարգացում։ Ես համաձայն եմ։ Դեմեք թե առհասարակ շտապողականություն է ցույց տվել կառավարությունը։ Ես հագիր պատասխանեմ ձեր հարցին։ Ես կողմ եմ համայնքների զարգացմանը ու կառավարմանը, կողմ եմ կողմ։ Բայց այս դեպքում համայնքների զարգացումը, եթե համայնքների ֆինանսական միջոցները ներկա պայս, մենք չենք կարող, ինչի չենք կարողացել նախ զարգանալ, այդ հարցը ներ կուզեմ տամ։ Եթե համայնքի ղեկավար են դրվել, ունեցել է հնգամյա կամ քառամյա երամյա ծրագիր, այդ երամյա կամ քառամյա ծրագիրը ինչ ձևով է կատարել, համայնքի պետության կողմից տված միջոցներին ինչ ձևի է կառավարել, համայնքի սեփական եկամուտները հավաքելուց ինչ ձևի է կառավարել, որովհետև է հսկողություն եղել է, թողել են մեր վրա, մենք տեղական մարմիններ ենք, այդ հարցը շատ եմ տվել։ Ինչու են ժամանակ չեք կիրառել լծակները, դուք ընդդրված մարմիններն եք, մենք իրավունք չենք ունեցել ձեր վրա անմիջական ազդեցությունը, դուք ինչպես ուզեցեք զարգացրել եք ձեր համայնքը, այ առաջի թերությունը կդնեք, դա պատկերացում եք գնում թիմերը։ Այդ ժամանակ թող իրանք պատասխանատվության կանչեին այն համայնքի ղեկավարներին, ովքեր տնօրինել են բյուջեն, ովքեր կազմել են երամյա քառամյա ծրագրեր եւ չեն կարողացել իրականացնել, հենց դա բերեց այս խոշորացման։ Ընդունում եմ, որովհետեւ բաց է տեղի ունեցել, այդ բացից հետո կառավարությունը որոշել է խնդիրը լուծելու։ Եկե հասել ենք այսօրվան, մենք մեր ամբողջ բյուջեն, ես չեմ տեսել, որ կառավարությունից կամ որևիցե մեր պաշտոնական տվյալներից իմանա, որ համայնքի խոսքի X բյուջեի ու համայնքի բյուջեն ամբողջական X բյուջեի միանալուց, միավորվելուց հետո դառնալու X + 1 կամ 2, չեմ տեսել։ Այս դեպքում ես հասկանում, որ Պետրոսյանն էլ ճիշտ ասաց, այդ մտավախությունը ճիշտ ասածի մեջ էլ կա, եթե պետությունը իրեն գործառույթները շատ սահուն կերպով թողնում է համայնքի մեջ, pedagogan ճանապարհը դառնում է ներ համայնքային ճանապարհ, այդ ժամանակ մեր տարածաշրջանում, հատկապես Շիրակի մարզում, ծմերը 6-ից 7 ամիս է տևելու։ Ինչ է լինում։ Հիմնական մեծ գումարը տեղադրելու այդ ճանապարհների մաքրման։ Հետո ասեմ, մեր Ախուրյանի փունջը մի քիչ ավելի իրեն տարածքով ավելի հարմար է սպասարկման այդ գործով։ Ես մտածում եմ Մարմաշեն փունջը ինչ է, որովհետև տարանջատված է։ Միաժամանակ թիպի ցուն լինելու է բուկի բորանի ժամանակ, միաժամանակ մենք ունենալու ենք շատ մեխանիզմներ, որովհետև այդ միաժամանակ ընտասկում կարողանան ճանապարհներ բացեն, հիվանդներին գործերին տարբեր գործեր, ժողովրդին չի հետաքրքրում դու ինչ ես անում, բայց որտեղ է այդ միջոցները, որտեղ է մենք կարողանալու
նման հզոր եւ թանկարժեք տեխնիկաներ, տեխնոլոգիաներ ձեռբերել, որպեսզի միաժամանակ կարողանանք բոլոր ճանապարհները բաց։ Որտեղից է գումար այդ գոյանալու։ Համայնքի սեփական միջոցները, այսինքն զարգացման մեկ փուլը մենք թերացրինք, ստեղծելու ենք աշխատատեղեր, ստեղծելու ենք զարգացման ենթակառույցներ ենք ստեղծել, այդ կողմերը թույլատրինք, որպեսզի կարողանանք մենք բնակչին պատասխանել, թե բուկի ժամանակին ինչու ճանապարհ ժամանակին բացված չէ։ Միջոցներն ուղղելու ենք հրատապ խնդիրներ լուծելու։ Այս այ խնդիր։ Մենք բազմաթիվ խնդիրներ ունենք համայնքում, բայց այս դեպքում նաև մի խնդիր եւս ավելանալու է։ Ուրիշ բան, եթե այդ քննարկման ընթացքում մեր բյուջեն մնար նույնը ու pedagogan այդ միջոցները, որ կատարում է նախկինում մարզպետարանը կամ պետությունը, կառավարությունը, այդ միջոցներն էլ հավելարկելով դրամատերին գումարվեր դառնալ մեր բյուջեն ավելի ճիշտ կառավարելի մեր կողմ։ Ու կխնդրեի նախկինում վերահսկողությունը ճիշտ կատարել, այսօր նախկին բաստողումները բերել են այս խնդրին, այսօր ուզեն չուզեն դա են կատարելու, բայց առանց որևէ հաշվարկներ մանրակրկիտ կատարել։ Ես ինչ կան հասկացա, ձեր մտավախությունը նաև այն էր, որ այն համայնքները, որոնք թերացել են, թույլ են, չեն կարողացել արդյունավետ կառավարեն, հա, բասեն համայնքը, որը Տեգուս բասենն էլ է թերացել, թե բասենն էլ չունեցել նման ռեսուրսներ, որովհետև մենք էլ ենք թերացել։ Ելնելով պետության այստեղ պետության միջոցներով վերաճ։ Ու ավելի ուժեղ համայնք հանդես կգան։ Օրինակ ինձ ցույց տվեք խոշորացված համայնքի, որտեղ շատ կադարյալ կերպով կադարվել է, ես ներողություն խնդրեմ եւ դուրս կամ։ Ես չեմ տեսել, եթե ճիշտ ասես, պարոն Գիլյանը ճանապարհային փոսալուծումներ է կադարել։ Կադարվել է։ Չենք կարող արփի համայնքը համեմատել Ախուրյան համայնքի հետ։ Չենք կարող, մենք ունենք ասֆալտապատ ճանապարհներ։ Դրանց սպասարկումը համեմատաբար ավելի թանկ է նստելու այդ համայնքի վրա, քան փոսալուծումներ։ Փոսալուծումը կարող ես կտարեգան երկու անգամ կատարել։ Ճանապարհ ասֆալտների ճակալծում, այդ մնացած աշխատանքները մեկ անգամ, բայց 10-15 անգամ ավելի թանկ է նստելու, որովհետև բոլոր ճանապարհներն ասֆալտապատ են, կամոյի հատվածը ամբողջովին ասֆալտ գոյություն չունի։ Դրա խնդիրն է լուծվելու Նովի Ախուրյան, այդ ամբողջը խնդիրը որտեղից են լուծել։ Պետությունն էլ լավ գիտենք, այսօր պաշտպանության խնդիրն մեզ համար ավելի կարևոր։ Պետության վիճակներն ենք հասկանում։ Պարոն Կիլոյան, ամբողջ խնդիրը եկավ հասավ ֆինանսներին։ Հիմա դուք կարող եք ասել, որ պետությունը կամ պետական աջակցություն խոշորացված արդեն համայնքներում լինելու են, շարունակվելու են, որովհետև ոչ մի կերպ հստակ չի ներկայացվում այդ աջակցությունը, չի ասվում, որ պետությունը իր բեռը չի հանել, հա, շարունակելու է աջակցել, որպեսզի կարողանանք հասկանալ համայնքների զարգացումը ինչ ձևով մեկնարկային, հա, այդ փուլը ինչպիսին է լինելու։ Շատ լավ, շատ լավ։ Դուք ասում եք, ոչ մի ձև չի ասվում, ընդհանրապես միշտ էլ ասվում է, պետական աջակցությունը եղել է խոշորացված համայնքներին լինելու է, միշտ։ Դրանից հետո էլ է լինելու։ Իհարկե լինելու է, փաստավոր հիմա լինում է, հիմա լինում է։ Դե եվրոպական ծրագրի վերջում կառավարության որոշումով շուտով մենք այս երեք խոշորացված համայնքերին 70 միլիոն գումարներ ենք տալու, այնտեղ փոքրիկ էլի խնդիրներ ունեն, տալու ենք։ Ինչ վերաբերվում է բյուջեներին, ուրեմն հարգելի Գևորգ ջան, հարգելի Համլետ ջան, բյուջեները դա թվեր են, որոնք գանձապետական թվեր են, ոչ Գիլյան Աշոտն այդ թիվը գրում, ոչ ինքը։ Թվեր են փաստացի հրապարակային, հատկապես նախարարության կայքում դեռ 2008 թվականից դրած է փաստացի թվերը տա։ Այդ թվերը, որ գնանք նայեք այդ ձեր ասած համախմբված բյուջեն, խոշորացված համայնքի բյուջեն, կտեսնեք, որ բոլոր խոշորացված համայնքների բյուջեն խոշորացումից հետո ավելացել է 1 գործի իր դրվել մեր նոր համահարթեցման մասին օրենքը, ֆինանսական համահարթեցման մասին օրենքը, որտեղ մեկ լրացի չափորոշիչ կա, դա կոչվում է բազմաբնակավայր։ Բազմաբնակավայրության համար համայնքը լրացիչ փող է ստանում։ Ինչի արդյունքում խոշորացված համայնքի ինչքան բնակավայրերը շատ են, այնքան իրենց դոտացիաները ավելի շատ ալնելու պետությունից տրվող դոտացիաները։ Ինչի արդյունքում մենք արդեն 18 թվականի նախնական հաշվարկները ունենք բյուջեի ու հաշվել ենք արդեն այս մնացած 34-ը, որ նոյեմբերի 5-ին ընտրություն են լինելու հոշվացված համ նախքին հաստատ 325 համակ, ես 34 փնջում միավորվեցին։ Ու արդեն տեսնում ենք, որ այդ գումարները, քանի որ այդ բազմաբնակավայրի գործակիցը կա, գումարները գնում են խոշորացված համայնքներ ու շատ առանձին համայնքներ, որ այսօր մնացել են առանձին, իրանց դոտացիոն գումարները, որ պետությունից տրվելու է, ավելի պակասելու են, քան ցանցած տարիներ։ Միջազգային դոնորների կողմից օգնությունը եղել է, շարունակվում է, որ ասում ենք
ամլե ճանախարհ ծեր հարևան գյուղերն են, գնացեք մի հատ նայեք, ասում ես լավ բան չեմ տեսել, լիքը լավ բաներ կա, ընդամենը երկու օր առաջ գրասենյակներ բացվեց քաղաքացիների սպասարկման, ամասիայում, ինձ ասեք ու՞մ է պետք այդ գրասենյակը, պետք է այդ գրասենյակը, պետք է որ քաղաքացին գա մեկ պատուհանից օգտվի, քաղաք այդ բնակավայրերի հետ ամբողջ այդ էլեկտրոնային կապը ստեղծվել է, որպեսզի որևէ բնակիչ որևէ տեղ չգնա, կենտրոն չգնա, իր բնակավայրում ստանա այդ համապատասխան տեղեկանք եւ որ առաջ գնում էր ուրիշ տեղ։ Լավո՞ թե բան։ Պարզապես պարոն Կիլոյան, մի գուցե մի քիչ տապողականություն ցույց տրվեց, մի ժամանակ էր պետք անցնել, որպեսզի կարողանային տեսնել, տեսանելի լիներ, հա, այդ արդյունքները, որպեսզի կարողանային մարդիկ էլ կողմնորոշվեն կամ դեմ չքվիարկեն։ Ամեն դեպքում մնում է մեկ հարցել, հա, ներ համայնքային տրանսպորտի դպրոցների հնարավոր օպտիմալացման հարցերը ինչպես է լուծվելու, ու առհասարակ գույքի տնօրինմանն է։ Լավ, նախ ասեմ, որ կառավարության ծրագրին, եթե նայեք, եւ նաեւ մեր մանեսա շուտով հաստատվի 18 թվականի ծրագիրը, նախարարության միջոցառումների ծրագիրը, այնտեղ կետերից մեկը վերաբերվում է այս ճանապարհների պահպանման եւ շահագործման եւ ձմեռային պահպանման այդ ծախսերին, որը ինչպես Գևորգ նշեց պետության միջոցները, այդ միջոցները որպես պատվիրակազդրություն փող է հետը տրվելու համայնքներին, այո, որովհետև դրանք եթե առաջ միջ համայնքային էին, ապա այսօր համայնքի ներսում են միջ բնակավայրային ճանապարհներին եւ այդ փողը տրվելու է համայնքին, ու մենք կարծում ենք, որ համայնքը այդ փողը ավելի լավ կկառավարի իր ունեցած տեխնիկայով, որովհետև մեր համայնքները, այդ խոշորացված համայնքները բոլորը գրեթե արդեն ձեռք են բերել ճանապարհի վերանորոգման, բարեկարգման համապատասխան տեխնիկաներ, այդ գումարի լինելու պարագայում իրենք ավելի ճանապարհը լավ պահպանելու են։ Այս անցած ձմեռ խոշորացված համայնքներում, որ ամենացրտաշունչ ձմեռը Աշոտն ու Ամասյանը, մի հատ գնացեք հարցրեք, մի օր, մի ժամ ճանապարհ փակելը այդ բնակավայրերի միջ։ Հարցրեք, ձեր հարևան համայնքներն են, չէ՞։ Ինչ եղել է։ Ցողամարգում ես անձամբ եմ գնացել, ոտքով ստիպված մի 2 կիլոմետր գնացել։ Չի եղել։ Անցյալ ծմերը ես ծմերը եղել։ Պարոն Պետրոսյան, չի եղել։ Ես բազմիցս ծմերը եկել գնացել եմ, բազմիցս եկել գնացել եմ ու ճանապարհները բաց ա եղել։ Այսօր ինչ խնդիրներ կան, որ կամ առաջարկություններ կան, որ կարող եք ներկայացնել, եթե իհարկե ժամանակավորեք, չէ՞։ Ես ամիջական ղեկավարն եմ տվյալ համայնքի, ինձ հետ ամիջական շփումները լինում են ամեն հարցում, երեկոյի առավոտը, ամեն կերպ կա։ Իսկ խոշորացված համայնքի դեպքում, թեգուս ով է լինի ղեկավարը, մի քայլ հեռանում է ժողովրդից ղեկավարը, մի քայլ հեռանում է, որովհետև մենք այդ քայլով մեր ժողովրդին իշխանությունից հեռացնում ենք։ Իսկ դա ինձ թվում է ժողովրդավարության մի քիչ պակասը բերել։ Մեր ու իշխանության եւ ժողովրդի միջև այդ անդունդն են լայնել։ Դա հենց ես այդպես եմ հասկանում։ Ավագանու անդամության տեխնատուրներ տնելու են փոքր համայնքները։ Մեր համայնքում առաջադրվելու են, պարոն Գիլոյանի ասած, հենց այդ սխեմայով մենք գործելու ենք, որովհետև մեր համայնքը փոքր է, բայց ուզենում ենք, որպեսզի հնարավորինս շատ թվականագով ներկայանալ լինենք, բայց իշքան էլ գուզել լինենք խոշոր համայնքների չափ թվականակ չեն, իշքան էլ գուզեմ, ես այդպես ասեմ, եթե որոշում եմ մի ծրագիր կատարել այսպես մեդիմ կամ երկուսի ուղղությամբ, ավականին է կողմ է, մենք միշտ չասենք էլի թե օրենքով են գործում, միշտ հայկական տարբերակը պարտադրելու, հա, հայկական տարբերակը միշտ էլ գործելու, հենց դա է հիմնական մեր դանկով, հա, այդ է, մենք որ հայկական տարբերակները լինի, ես պասենցիում պասենում շատ ծրագիր, ես ախուրյանցիում ախուրյանցի շատ, այդ դե վախ է ծնողում ես, ուրիշ ոչ մի բան, մենք գիտենք եթե օրենքը կիրառելի լինի, անկախ ազգություններից, անկախ բնակավայրի հերավորությունից, մոտիվությունից, այն ժամանակ էլ օրենքը կկիրառվեն, հիմա էլ կորը, բայց մեր հայկական այդ մտածելակերպը դեռևս մեր մեջ արմատավորված է։ Իսկ ինչ կարծիք ունեք, որ ներդրվել է վարչական ներկայացուցչի, այդ վարչական ղեկավարի այդ ինստիտուտ, ասեմ, հա, եւ դա չի կարող հակակշիռ լինել համայնքապետին, որպեսի միացնյա կամ համայնքապետն ու ամանալիները որոշում չընդունեն։ Ես ձեզ մի բան ասեմ, այսօր մենք համայնքի ղեկավար ենք ունենք, լուրջ լիազորություններ դիմենք ղեկավարին, մենք այդքան էլ հզոր ու ուժեղ չենք, եթե ունենք կնիք, ունենք մեր իրավունքները, վարչական ներկայացուցիչը, եթե ավագանու չափ հզորություն չի, ներկայացրի մեր համայնքի բոլոր խնդիրները, ինչպես եմ լուծելու, եթե ուժ չունեմ, եթե ներկայանալու որի քվարկելու իրավունք չունեմ, եթե ոչ մի բան, ամենա ներկայացուցիչ հարգերին հավաքի ժամանակին ես
Պարզապես ես կարող եմ ասել կադարություններ պետք է լինի։ Պետրոսյան, Գևորգ, տեսնում եք այդտեղ վտանգներ։ Ես իհարկե տեսնում եմ բազմաթիվ ու ասեմ, որ ինչպես Համլետն ասեց, դա Աստված, որ մենք սխալ լինենք, դա Աստված, որ մենք մեր մտավախությունները մնան, իրականություն չդառնան։ Իմ կարծիքով համայնքների լրիվ խոշորացումից հետո ինչ է լինելու։ Հիմիկվա փաստացի գործող համայնքների մեջ կոնֆլիկտները շատանալու են, միջհամայնքային կոնֆլիկտները շատանալու են։ Եթե այսօր փոքր համայնքը այսօր ուղղագիորեն շփվում է կառավարության բարձր մագաղտակների հետ ու կարողանում է իր հարցերը լուծել, հիմա ինքը անելու է դա միջնորդավորված, հա, այն խոշորացված համայնքի ղեկավարության միջոցով։ Եվ դա էականորեն դժվարացնելու է, իհարկե, որ կարողանան փոփոխություններ անել։ Այսինքն, ու շատ հարցեր ասելու են, գնացեք տեղում, դուք ինքներդ լուծեք, մենք գործ չունենք, դուք ձեր համայնքը, ձեր համայնքի ներսը խոշորացված համայնքը ձեր հարցերը լուծեք։ Այսինքն, շատ անգամներ այդ կոնֆլիկտները կարելիսեն համայնքների մեջ են լինելու։ Երկրորդ կարևոր հարցը, համայնքների խոշորացումը կառավարությունը ներկայացնում է որպես ապակենտրոնացման կարևորագույն գործընթաց, բայց ես տեսնում եմ, որ սրա արդյունքում հագարակը ավելի է կենտրոնանալու իշխանությունը, ոչ թե ապակենտրոնանալու։ Այսինքն, իշխանությունը ավելի է տեղական ժողովրդավարությունը մի քիչ ավելի հեռանալու է ժողովրդից և ավելի է կենտրոնանալու այդ իշխանությունը, քան թե ապակենտրոնանալու։ Մյուս կարևոր հարցը, ներգայումս արդեն համայնքներում մի քանի այդ խոշորացված համայնքների ռեսուրսների կառավարման մասին հարցեր է քննարկվել եւ արդեն իհայտենեգեմ արդիկ, որ ասել են, ասենք 3-4000 հեկտարով ինձ հող տվեք, ես դրսից կգամ, ես ինչ բիզնես եք տնեմ, այն ինչ բիզնես եք տնեմ։ Շատ լուրջ մտավախություն կա, որ այդ խոշոր բիզնես մոդեցումը, ոչ թե սոցիալական մոդեցումը, ոչ թե ազգային մոդեցումը, այլ բիզնես մոդեցումը հարցերին հանգեցնելու է նրան, որ արդագաղթը ավելի է շատանալու և հանգեցնելու է նրան, որ տեղի բնակիչները, եթե հիմի իրենք ունեն հողը որպես սեպականություն և իրենք են հանդիսանում այդ ամեն ինչի տերը, որոշ ժամանակ հետո դառնալու են այդ խոշոր բիզնեսների աշխատողները, ոսպես ասած վասալները, կարելի ասել, իմ կարծիքով այս համակարգի կիրառումից հետո Հայաստանի Հանրապետությունում ձևավորվում է ֆյոդալական կարգեր, ըստ էության։ Եթե չասեմ ստերգատիվ ական։ Գևորգ Պետրոսյան շատ ունես սևս պիտական դիտասնում, իհարկե ես իր այդ համամիտ չեմ, գիտի որ ես համամիտ չեմ, մի քանի բաներ էլի փորձեմ, տեսեք, ինչ մի քանի կարևոր շեշտադրումներ, սահմանադրությանը հղում արեց, որ սահմանադրության խախտվելա, որ այդ ձևով չի խախտվել սահմանադրությունը, համայնքների ձայնը լսվելա, համայնքների ձայնը լսվելա ազգային ժողովի լսումների ձևով, ազգային ժողովի լսումների ձևով, այսօր այդ ձևաչափն ընտրվել, համայնքների ձայնը լսվելա ազգային ժողովի լսումների ձևով, այնտեղ ներկայան եղել համայնքի ղեկավարներ, ավականներ եւ այլն, հրավիրվել են ազգային ժողովում լսումներ ա եղել։ Դա բավարար է։ Ուրեմն Հասմիկ ջան, ես ասեմ, սա ուրեմն այս ռեֆորմը, վարչատարածքային ռեֆորմը, դա կառավարության մեկ անգամ, մի քանի անգամ ասել եմ, ել եմ ասում, կառավարության բացառիկ իրավասությունն է, բացառիկ լիազորությունն է, այսինքն վարչատարածքային բաժանման մասին օրենքում փոփոխություն ներկայացնելու համար ազգային ժողովը պատգամավոր իրավունքի, դա միայն եւ միայն կառավարությունն է։ Նույն 95 թվականին, երբ որ ստեղծվեց 915 համայնքներ, ելի այդ ժամանակ 930 համայնքներ այդ օրենքը առաջին անգամ ընդունվեց, ոչ մեկը չէր եկել հարցրել, չէ՞, Բասենի բնակիչներին, Գյումրիի բնակիչներին կամ Արփի բնակիչներին։ Կառավարությունը որոշեց, որ այդ ժամանակ կառավարման այդ մոդելը, հիմի կառավարությունը ասում են, դա կառավարության բացառիկ լիազորությունն է։ Ինչ վերաբերում է, որ բնակիչներին պետք է գնանք հաթաթ հարցնենք, ես արդեն 4-5 տարի է դրա մասին խոսում, առաջի պիլոտների ժամանակ անձամբ ես բոլոր բնակավայրերում, բոլոր գյուղերում եղել եմ, մարդկանց դեմքերով բոլորին ճանաչում եմ, բոլորի հետ խոսացվել է, դրանից հետո բազմաթիվ նման հաղորդաշարեր, ով չգիտի մեր երկրում, որ համայնքները խոշորանում են եւ այլն եւ այլն։ Ո՞վ չգիտի դրա մասին։ Դե գիտեն, որ խոշորացնում են, բայց չգիտեն։ Որը ռեֆորմը ցավոտ է, ցավոտ է, դրա մասին էլ գիտենք, որ ռեֆորմին դեմ մարդիկ կան, հատկապես համայնքի ղեկավարները, համայնքապետարանի աշխատակազմը, որոնք վաղը կրճատվելու են, դրա մասին ընկերները չխոսացինք, ասեն, հեսա եթե մի հոգի ռոճկեր տանում ապրում էր, հիմի կկրճատվի, չի աշխատի ու կգնա։ Նման խնդիր, գնացեք էլի ձեր հարևան համայնքներում աշխատեք, ինչքան է կրճատվող եղել, ինչքան մարդ է արտագաղթել խոշորացված, որևէ մարդ խոշորացման արդյունքում
խոշորացված համայնքներից չի գնացել, աշխատատեղերի կրճատման վերաբերյալ, աշխատատեղերը մենք չենք ասում, կրճատում ենք, հարյուրատ կրճատում ենք, մի օքի ենք գտնում, ասում ենք աշխատատեղերը որակական փոփոխություն, բովանդակային փոփոխություն լինի, քարտուղարի հաշվապահի փոխարեն ընդունենք մանկապարտեզի նոր խումբ բացենք, ինչը խոշորացված համայնքներում արել ենք, խումբ ենք բացել, մանկավարժ ենք ընդունել, անասնաբուժ ենք ընդունել, վարորդ ենք ընդունել, էլեկտրիկ ենք ընդունել, չգիտեմ, տարբեր մասնագիտություններ, որոնք ծառայություն են մատուցում, բնակ չի։ Ինչի մասն է խոսքը, գնաց թվեր կա, հրապարակային է, գնացեք հարցրեք, քանի աշխատատեղ է կրճատվել, քանի նոր աշխատատեղ է ստեղծվել, արդյոք լավ չի, որ ստեղծվում է աշխատատեղ, որը բնակչին ծառայություն է մատուցում։ Էլեկտրիկը բնակչին ծառայություն է, որը բնակչին ծառայություն է, հողերի մասն էլ ասեմ, մի քանի, որովհետև ընկերները ասացին, պետք ասեմ, Հասմիկ ջան, ուրեմն հողերի վերաբերյալ, սեփականության վերաբերյալ որևէ խնդիր չի կարող լինել, որևէ մեծահարուստ չի կարող գալ այդ հողերին տեր կանգնել առանց այդ բնակիչների, առանց այդ համայնքի ուժերի։ Հիմա Ախուրյան փնջում ամենադեմ համայնքի ղեկավարները Բասենի համայնքի ղեկավարն ու Ջրարատի համայնքի ղեկավարն են, որովհետև իրենց հողերը, այն պետական հատված հողերը, որ մի քանի տարի առաջ ընդգրկվեցին համայնքների վարչական սահմաններում, դա վերաբերում է արոտներին, խոթարտերին, վարելահողերը էլ կան, ճիշտ է, մոտ 100 քանի հեկտար վարելահող էլ հաստատել Բասենը, բայց այսինքն այն վարելահողերը, որոնք հողերը, որ ընդգրկվել են, դրանք պետական սեփականության հողերի մասին է, որ ընդգրկվել են համայնքի վարչական սահման, ասենք այս տարածաշրջանում, որովհետև կոնցեպցիան ունենց աղել այն համայնքների տարածքներն են ընտրվել, որոնք սահմանակից են աղել, այդ խոսքը վերաբերում է Սարի հողերին, այն բաների, որ դեպի ասում եմ, մի բիզնեսմեն գալու է վերցնի, դրանք ընդգրկվել են Բասենի ու բանի Ջրարատի սահմաններում։ Ես որպես Ախուրյան գյուղի բնակիչ կամ եմ մյուս գյուղի բնակիչ, Այգաբացի բնակիչ, ես ինչի՞ պետք է օրինակ չօգտվեմ այդ հողերի, չէ՞, ու լիքը տես խնդիրներ կա, խոշոր Այգաբացի Ախուրյանցից են օգտվում են այդ տարածներից, հիմնական Ախուրյանցից են օգտվում, այդ խնդիրը չէ, հարգելի Համլետ ջան, հարգելի Համլետ ջան, հողերից օգտվելու համար ես որպես Երևանցի էլ կարող եմ օգտվել, դու երբ որ մրցույթ հայտարարես, մրցույթին Հայաստանի ցանկացած բնակիչ կարող է գալ մասնակցել։ Ես չի ուզում այդ հարցին անդրադառնալ, հենց այդ համայնքների վարչական տարածքների, հենց սկսած մենք ինչով ենք գյուղի մեր հետաքրքրասիրությունը ո՞րն է, շատ հայրենասերներ ենք, իհարկե դա առաջնային է, բայց մեր գյուղը պայողը, մեր հողն ու մեր ջուրն է, մեր անասնապահությունը, հողագործությունը, անջեր դի տարածքում մենք արդագաղ չունենք համայնքում, մենք ունենք բավականին չափ քանակությամբ արոտներ, այդ արոտները մենք այսօրվա մեր անասնապահության գլխաքանակ համայնքում գոյություն ունի, ի հաշիվ այդ արոտները, արոտների վճարը համայնքը հավաքագրում է կոոպերատիվի միջոցով օգտագործում։ Ինչն է մեր մտավախը, ես չէի ուզում դրան անդրադառնալ, բայց եթե պահեգել է, ես փորձում եմ անդրադառնալ։ Գից համայնքները, Ախուրյանը, Արևիկը, Այգաբացը չունեն արոտներ, խոշորացումից հետո այդ ամբողջ տարածքը դառնալու մի տարածք եւ ամբողջովին ներխուժելու են մեր համայնքը, ինչ եղավ տեղում, վերցնեն թե մեր անասնա, ես պարզ մտածում եմ, մեր անասնա գլխականը կսկսեն նվազել, չի նվազի, նվազիկը, որովհետև մնացած համայնքներից կսկսեն եկել իրենց համ, ի՞նչ տարբերություն, իմ հողը հողն է, ես էլ բերեմ պայմ, ես նոր դա էի ասում, որ ինչքանով է արդարացի, որ Բասենի ու Ջրարատի սահմաններում են ընկրկել, դու հիմա համարում ես քո հողը, ու դու էդի չաշխարգես, արա որ քո ենթադրենք 1000 գլուխ բանը անասնապահ կամ 2000 կամ 3000-ի համար այդ արոտները ի՞նչ հաշվարկեք իրականում, Բասենը ջրոգի հողը չունենա, մյուս համայնքները պետք ունենան ու բարձրաժեք հողը հուսատեսանները, հիմա այդ ամբողջ, հիմա այդ ամբողջ 1000 հեկտար ամբողջը միավորվում է, համնակ ունենակ, համնա հավասարաչափ բաշխում կլինի բնակիչների մոտ, հավասարաչափ բաշխում, միանշանակ այդպես է։ Եվ ցանկալի էր, որ ձեր լավատեսությունը կիսեին բոլոր միավորվող համայնքի բնակչությունը։ Ամեն դեպքում ավարտվեց այսօրվա մեր քննարկումը, շնորհակալություն այսօրվա հրավերը ընդունելու եւ մասնակցելու համար։ Եթերում երկխոսության լսարան հաղորդաշարի հերթական թողարկումն էր, ես հիշեցնեմ, որ մեր հյուրերն էին տարածքային կառավարման եւ զարգացման նախարարության տեղական ինքնակառավարման վարչության պետ Աշոտ Գիլոյանը, բիոսոֆիա Պնապապանական հասարակական կազմակերպության նախագահ Գևորգ Պետրոսյանը, Բասեն համայնքի ղեկավար Համլետ Պետրոսյանը։ Հաջողություն։